Արա Գրիգորյան, բարևձեզ։ Բարևձեզ։ Շնորհակալություն մեր հրավերին տարածելու համար։ Շնորհակալ։ Բարոն Գրիգորյան, ձեր անունը գաված է Ֆրանսայի հայտադի գարույցին, հայտադի աշխատանքներուն եւ հրադարագություններու հետ։ Խոսինք ձեր հայտադի կենսակցության կարևորագույն հանգրվաններու մասին։ Այո, բայց նախ առաջ ուզեի ներկայացնել թե ինչպես ես հասա ձեզ հարցերուն շուրջ, առաջին ասեմ, որ Մայրս ջանչազեմ, քանի որ հայրս բավական շուտ մեկ տարեկան է արդեն դրան փախավ, Մայրս ուրեմն եղած է շրջանավարտ դպրոցի վարժարանի Լորենսի, եւ որպես պայուլ աշակերտ ինքը ուրեմն գրեվեցավ դեպի Մարսելիո Գոմերը որպես ուսուցչուհի եւ այնտեղ եղավ ուսուցչուհի հայերենի եւ քրականության ուսուցչուհի 5 տարի։ Իր ուսուցչուհի դեր Արոն Դադուրյան պարասիա շրջանավարտ պարասիաը Անգե հետո ինքը զանազան պատճառներով եկավ Լիոնի Գոմերը, ուր ջանչավ հայրս, եւ այնտեղ զրա հոնորի ուրբեն եկոտան վարժարանը, անգե հետո եղա ուրեմն առաջին հերթին հակարակ մորս հագումները դեպի հնչագյան գուսակցությունը, ինձ եղերկես այդ նորսերունձի պանագումին, որովհետև նորսերունձի պանագումը հայերեն կխոսեի և ոչ թե մյուս պանագումին։ Ուրեմն ես ընտրեցի այն պանագումը, ուր հայերեն կխոսվեր, դե ադիգան նորսերունդներ, ըսկ զաման ժամանակ ուրեմն իմ ներդրումս ումն ասկային գործերու նորսերունդական դեղ անգևերսը եղա նաև ուրեմն շարկային ուսակության մեջը, և ուրեմն ավելի ես ընտրեցի որպես դե գուզեք մասնագիտություն հայկան տալը, որ ինձ համար շատ ավելի կարևոր է, քան թե ուրիշ, մանավանդ որ 1965-ի ադենները դեր ջահելի յան ժամանակ ուրեմն բիդի դոնեինք հիստամիակը ցեղասպանության, եւ այդ կորս ինձի հանսեվեցա, որպեսզի, քանի որ մարդ չէր դեր ցեղասպանություն եղերը, ոչ հայերը, ոչ անշուր ֆրանսացիները, այդ կորս ինձ դվիլ, եւ սկսա կորսը 1965-ին եղա հայտադի անսախումբի անդամ։ Հետո է, որ եղա ուրեմն հայտադի անսախումբի նախագահը, նախ Ֆրանսայի դարասկի վրա, հետո Եվրոպայի մագարտակով, եւ սկսավ կորսս ժամանակ։ Ուրեմն հայտադի ուրեմն մեջ եղազեմ, հավանաբար Ֆրանսայի մեջ առաջին ֆրանսահայը, կամ ավելի ճիշտ ֆրանսազին, որ սպառվեցավ հայկական տալով, ինչ որ թյուրին պամեջեր, որովհետև Ֆրանսայի ժողովուրդը, ներառյալ հայերը, ոչ մեկ բանկի դեին ցեղասպանության մասին, եւ մենք ալ ստիպած էին, քանի որ մեր կորզը մի դելար երես պոխանդերու հետ, պատկամավորներու հետ, սենատորներու հետ, եւ նույնիսկ Ֆրանսայի նախագահին հետ, պետք է որ մենք շատ ինչպես ամուր երբով լինենք, եւ դայն դե ինչի մասին է խոսքը, այդ եկարեւը, ուրեմն ես ուսումնալ սրությունը ըրի, եւ սպավեցա պատմական եւ քրականության հարցերով, հակառակը որ իմ ջյուղս ոչ քրականությունն է, ոչ ապատմությունը, ես մաթեմատիկ եղեմ, մինչեւ վերջին ծայրը համալսարանավարտ, բայց սկսա ուրեմն այդ կորձով, եւ ուրեմն նաեւ սկսա քրել զավազան թերթերու մեջ ֆրանսերեն, ոչ թե հայերեն, բայց կարող եմ հայերեն լալ կրել, եւ ասիք։ Ձեր աշխատանքը պաստորեն ոչ միան Ֆրանսայի տարածքին էր, այլ նաեւ ասենք համաեվրոպական դարողություն ուներ։ Բահմը գանք առնենք Եվրոխորհրդարանի նշանավոր որոշումին վրա, ինչ դժվարություններ կային, ինչպես ընթացավ եւ ինչ արդյունքի անկեցավ։ Ուրեմն առաջին դժվարություն հետեւյալն էր, ինչպես ամարտ գիտե, որ 1935-ին մինչև 1985 եղան պատկապես Եվրոպայի տարածքի վրա եւ իմաստավորապես Ֆրանսա ահապեկչական կորզունեությունը զարազան գազմագերբությունները, որ մասին չեմ ուզել խոսիլ հիմա։ Այդ անդրադարձը շատ մեծ եղած է, երբեմն պասասական, երբեմն ուրեմն տրական, բայց ընդհանրապես, քանի որ գար ուրեմն մեկ ավելի զայրահեղ գազմագերբությունն է, որ ազալան էր, որ արմատքիր է, իսկ մյուսը, որ ավելի դաշակցության ուրեմն գազմագերբությունն էր գաված, որ մենք ավելի ուրեմն մոտ էին անշուշտ, ադիգա ուրեմն բավական խրճեցուց և խրճտոտ եղավ գարկը ֆրանսիներու, որ չէին ընդունել հապեկչություն։ Եղերը ուրեմն իր ամուն գրունան, դե ոչ, դե մեր հատադը արտարե, դե ոչ, ադիգա կարևոր չէ, կարևոր այն է, որ ֆրանսացի ժողովուրդը, երբ մարդ կների, ինքնաբերաբար մեղավորը միշտ ուրեմն հապեկչական գործողություն ունենում է։ Ուրեմն պասասական բան մգար, բտլորտ մգար, և հակառակը դուր մենք ուրեմն որոշեցինք, որ եթե պամ մգանելիք, բթե որ Եվրոխորհուրդը ինքը ընդունի առաջին հերթին ցեղասպանությունը, որպես իրողություն։
Եվ պատրաստեցին կարգ ընկերներու հետ, հայտադյան սամուպի, հատկապես լիոնի մեր ընկերներու հետ, որոնք իրապես ուղերն էին հատ գործելեության, մենք Փարիզ աշուտ կաշխատեին որպես կենտրոնական գարչություն, բայց անոնք էին գար իմ կուզենը Ժյուլ Մադիրոսյանը, որ գժանշտակ հավարապար, գար նաև Գևոր Կեպենեկյան, Ժորժ Կեպենեկյան, որ այմար գժանշտակ Հայաստան, որպես յուղոլոգ, որպես ուրեմն բժիշկ, ինքը նաև ուրեմն գուսակսահաներան ժամանակ, եւ միշտալ է, եւ սկսանք ուրեմն պատրաստել թղթազրահը, այսինքն դոսիերը որպեսի ներկայացնենք նախ եւ առաջ եւս փոխանդերուն, անգետո Եվրոպայի ուրեմն մկարտակ ու եւս փոխանդերուն, հակատակադուր, որ մենք շատ դարագույցություն էինք, որ պիտի ընդունեին, քանի որ ապեկչություն կար, եւ մենք կարելի ենք ցեղասպանության եւ սոլյուշն պոլիտիկ, այսինքն քաղաքական լուծումը կառաջարկել, որպեսի Եվրոպայությունը ընդունի. Եվ բարեպախտաբար, գարկ մեր եւս փոխանդեր պատգամավորներ, մեզ շատ բարեկամ, որ մենք ունեինք շատ, ինչպես ասենք, մտերմիկ ուրեմն հարաբերություններ, սկսան ասել, որ ի վերջո մեկը մյուսի կապված չէ, գա ապեկչություն, բայց գա դեպի իր արտար հայտնվում ցեղասպանության հարցը. Եվ ուրեմն 5 տարի, 6 տարի, շնորհիվ որ Լիոնի և Ժոնոլի մեր ընկերներուն, որոնք կարողացան մենք համոզել խմպակցությունը երես փոխաններու, առաջինը դիգին մներ, երես փոխան ֆրանսուհի, որ ինքը հոգի պրիմեջը մտավ կորձին և մեզի բավական օգնեց. Եվ կարողացավ ուրեմն այդ դոսիեն ներկայացնել և դանիլ մինչև Ստրասբուրգ Եվրոխորհուրդը. Ուզեմ հաստատ նշել, որ այդ երես փոխաններուն խմպակցության մեջ գային երկու հոգի, որ իրապես եղած են մեր բարեկամները, մեր նույնիսկ մեղսագից բարեկամները գնալսել, իրապես, որ մահացած է մեկը, Անրի Սաբյանունով մեկը, որ շատ կարևոր է ասիկա, որուն, որ հրգիզվեցավ և իրեն մոխիրը, ինքը որոշեց դանդիլ Հայաստան, Սևոնարի ջիգմերա ուրեմն դիտեցին, իսկ պյուզը բելջիկացի ուրեմն Վանդոմելու բոգը նմնով մեկներ, որ ինքը նարդեղորըն հոգի պրին մետավ գործելության մեջ եմ մեզի օգնեց։ Եվ ասոնք ուրեմն համոզեցին մեկիկ Ֆրանսայի ռեսպոխանները, եմ ուրեմն հունիսի 1987-ին Ստրասբուրգ ուրեմն հազարավոր հայերով ներկայությամբ, անցրեմ անգրային որով շատ լավ գիշեմ, կացինք Ստրասբուրգ և ուրեմն օրագարկի վրա դրին ի վերջո հարցը և հրաշքի մեզ պանմը եղավ, հրաշք և ուղագի, անսպասելի հրաշքն էր, որ ուրեմն մեզամասնությունը ոչ թե միասայնությամբ, մեզամասնությամբ ուրեմն տուն գեցավ և ուրեմն գնալ Երևանից ինչ խանդավորություն եղավ և հատկապես ֆրանսացի ռեսպոխանները, շատ լավ գիշեմ, որ մենք մեր ներս էին նյակում, դուրս ելանք և լալով, լացով դուրս ելանք, որտեղ առաջին անգամը լալով Եվրոխորհուրդը ընդուներ «Ուն սոլյուսիոն պոլիտիկ ա լա քեսթիոն արմենիան» և ցեղասպանության իրականությունը ընդունվեցավ որպես իրականություն, որպես բան։ Այդ տեղին սկսավ ուրեմն գործը, որ Եվրոխորհուրդը ընդունեց, այդ իր շատ կարևոր բանն էր, հակառակորդ որ գարկը երես փոխաններ շատ աստված էին թուրքական ուրեմն լոբիինգ, որ շատ մեծականակ լոբիինգ վերած են անշուշտ, ոչ միան նաև ֆրանսացի աջակողմյան երես փոխաները, բայց գերմանացի, բելջիկացի, պոլորդալ ուզեցին անպայման ուրեմն և հավանաբար կաշառակված, բայց չհաջողեցան և ադեղարիվով սկսավ ուրեմն մեր խոզով և ասենք, որ այս անգամ պետք է հիմա յուրականշուտ բիդություն Գերմանիան, Իտալիան, Սպանիա և Ֆրանսիան անշուտ ու մենք աշխատեինք անոնք ընդունի։ Այդ տեղին սկսավ երկրորդ հանգրվանը ուրեմն Ֆրանսիայի ցեղասպանության ճանաչումը, որը մար ես աշխատեցա անձնապես Կրետե օրնիպոն, գիշեր ցերեկ, կորձը ցկած Կրետե։ Նշեցիք Զինյալ Բայկարը, այդ տարիներուն ֆրանսիական վերաբերմունքը Զինյալ Բայկարի նկատմամբ ինչ էր։ Ուրեմն շատ կարևոր հարցում է ձեր հարցումը, որովհետև երկուկի բաժնվածի հետ ուզեք կաղութը, պարս, անոնք որոնք ուրեմն, բայց ընդհանրապես ահապեկչության նկատմամբ դրական գեցված հայության կողմը, դրական գեցված մտար, որտեղ առաջին անգամ լալով ուրեմն մենք ուրեմն չենք բավականանար ժողովները, խոսակցությունները, բարիտրացիության գիտեք այդ բանը, որ գար ուրեմն մենք ադիգարինք,
ինքնա բերաբեր ու ինքը պայծարիկա չեր պատերան շուշտ եւ եւ հանգազ սկսավ ահապեկչական եւ զինյալ բայկար ու դուք ասեք զինյալ բայկար ավիլ գուզի ես ահապեկչական որ բանակ չգար այսինքն գամստորեր դիա բանակ դերեին որոնք գնեի դուր ահապեկչություն ահապեկչական բար ճագերդի մեջ կտեմ աշուշտ ես հաստատպես աշուշտ հասկացակ որ բոլորովին համացայնի աշուշտ հագարական որ մենք ծիվանակիտական թևն էինք Եվ եպես կսա, որ երկու դեսագի գործունեություն կար, մեկը ազալայի գործունեություններ, որ գուրորեն ահապեկչություն գնեին, ֆրանսացի հայտը, որ Օրլիի գիտես, այդ էրպորտի գիտես, այդ բատույթը որ գա, մերան անդեղ 8 հոգի, որոնց 7-ը ֆրանսացիներ էին, այդիկա շատ քեշ կերբողացեց սպանին վրա, իսկ ուրեմն մյուսները, կոմանդո դե ժուստիս ժունիսիտ, անոնք ավելի բան սիբլե էին, այսինքն տիրախավորված էին եւ ուրեմն ադիգա եղա ուրեմն գազեմ տել լավակույն ծև անշուշտ բայց որովհետեւ մյուսներ ասկսան որ նաեւ ասկսան անոնք երկուի պաշտվեցան ազալան մեկը որ եղա շանագեց իր գուրորեն աշխատիլ իսկ մյուս ավելի մոտեցավ ավելի ասենք տիրախավորված ուրեմն գործունեության եւ ընդհանրապես հայությունը շատ ավելի համացայն էր։ Բան ճիգար է, ճիգար, հարց ճիգար։ Տիգունք էին մեզի եւ նույնիսկ տիգունքը ավելի նույնիսկ գմաստակսեին, ոչ միայն բարոյաբես, բայց նաեւ նյութաբես։ Ես շատ լավ գիշեմ, որ երբ որ ցույց կնեինք, ժողովուրդը գուկար խոդամ հազարներով գուկային եւ մեզի տիգունք եղած են, ուրեմն անդրադարձը չեղավ ժխտական, ճիտագարակ եղավ։ Եվ հայությունը, սկսեց ուրեմն հեռանալ այդ գույժ գործունեության եւ մոտա միստերուն։ Բայց եթե բայց որովհետեւ ազալան շատ ավելի, ինչպես ասենք, communication-ի մեջ շատ ավելի զորավոր էին, քան թե մյուս գազմագերբությունը, անոնք էին, որ ուրեմն եղան դե գուզեք պարավոր հերոսները։ Շատ լավ։ Իսկ ժխտողականության, նեգացիոնիզմի քրեականացում հետագային ըստ ձեզի ինչու հիմնական արգելքներով հանդիպեցավ։ Հիմնական արգելքներով հետևյալն է։ Պետք է ասեմ, որ հիմա պետք է խոսիլ նաև բատմակետներու մասին։ Բատմակետ մաս ինչպես ասեմ, եւ փիլիսոփա կամ մտավորական խավը ֆրանսացի անշուշտ եւ հայալան։ Անոնք գսեին, որ ցեղասպանության իրականությունը ընդունվեցավ, չէ, 2001-ին, որոնդամար հայտայան սախումբը, որոն ես այն ժամանակ ադերաբետն էի, աշխատեցավ, իրապես շատ լավ գործում դարավ, մենք շատ լավ գիշեմ, թե ինչեր էր 3 տարի շարունակ, որոնք չեն գիտա այս Հայաստան, բայց իրապես, որ անշախնդ իր գերբով գիտես, մեր կործը ծկած աշխատեցավ, և ցեղասպանության իրականությունը ընդունվեցավ. Օրենքով այս անգամ։ Իսկ նեգացիոնիզմը ուրիշ հարց է։ Նեգացիոնիզմը հոսգեպերը ուրիշ կաղապարմը, այսինքն լիբերտե էքսպրեսիոն, այսինքն հոսգի ազատություն արդյոք նեգացիոնիզմը ջիտպանը։ Եվ այս անգամ երկուությունը եղավ մտավորական տանի մեջ։ Ասով որ պետք չի կա նեգացիոնիզմը։ Նույնիսկ հայերը ալգային ասի, որ նեգացիոնիզմը պետք չի կա, շողտողական հարցը պետք չունենք։ Եվ շատ ճիշտ է, քանի որ գարդ բատմակերտներ իրապես կարողացան ուրեմն արգելքը լալ, որպեսզի այդ օրենքը չանցնի, օրենքը որոշ չափով ընդունված էր բարոյաբես, բայց ասի, որ անգարելի բան մնա, այսինքն անգարելի բան չէ, պետք է ցկել լա լիբերտե դեքսպրեսիոն, այսինքն խոսելու կամ մտածելու իրավունքը բատմակետներուն։ Եվ շատ լավ գիշեմ, որովհետև ես ճանաչում եմ գտասախոսեի ատույթին շուրջ, զանազան լիսեներու մեջ ճանաչում, օդար շրջանակներու մեջ, և բատմակետները ընդհանրապես խումբով գուկային կովս վերջավորության, ասես մենք համացայն չենք շոթողականության այդ օրենքին, որտեղ բեզի գլգաշխանտե։ Եվ ուրեմն անոնք են, որ եղավ ուրեմն արգելք եղան, որպեսզի մինչև այսօր չի ամցածել իրա։ Հիմա անսական դեսագետ ես տարմ, ասն ու դիշուրջ, ըստիս անձեր է չէ, անձեր կարևոր, շատար կարևոր չէ, ամեն շատար կարևոր չէ, նախ որովհետև գա նույն օրենքը հրյաներուն նկատմամբ, ճիշտ նույն օրենքը, բայց այդ օրենքը երբեք չէ գործադրված, հակառակորդը որ շատ ժխտողական առարկներ եղած են օդարներու կողմը, դեպի շոհան կամ դեպի հրյաներուն ցեղասպանությունը, ուրեմն, քանի որ դրական բանը չէ,
չէ կրծաթրված, ես ասի որ նույն բանը մի բադայի հայերուն համար։ Եվ մեր ամբողջ ժամանակ պիտի գործունեցնենք այդ քորձերու մեջը, պիտի դառնանք իրավապահ մարդիկ, այսինքն պիտի խոսենք կրաշյակի մեջ, պիտի խոսենք և բան պիտի չլինի։ Ես ասում եմ, ես քիչ մետր հավատ էի, ոչ թե հիմնական կետնի վրա, այլ հավատ իր պրակտիկ կետնի վրա, ուրեմն այդպես էր, որը պիտի ասի, թե ոչ, ես կվեն գնեմ, որ մի չանցնի։ Եվ նա եվ ավելցել եմ, որ այն կանալ կարևոր չէ, ըստ իս, ադիկա գրլակտել կամ չտել, բայց… Հիմա անդրադառնանք այլ հարցիմը, Ֆրանսիայի ձեռագույնի և ազգային ժողովի որոշումները Արցախի Հանրապետության ճանաչման առումով, ըստ ցեզի գրնան որևէ իրավաքաղաքական նշանակություն ունենալ, և այդ երկու բառատները ինչու այդ քայլին կացին։ Ես ձեր հարցում կուզեմ ընդհանրացնել։ Ընդհանրացնել, որովհետև շատ փափուկ հարց է, ասիկա։ Շատ փափուկ հարց է, որովհետև երկու հարց կա։ Առաջին հարցը այն է, որ Մինսկի խմբակցության համար, լա նաև բոլոր պետություններուն համար, օրենքը ինչ կսե։ Կսե, որ ամբողջականությունը գա, ուրեմն, և Ղարաբաղը իրենց համար օրենքի տեսակետեն պատմական ուրեմն կետի վրա հակառակ որ գիտենք թե ինչպես է Ստալինը անշուշտ մեզի խապեց անշուշտ, բայց գսեն որ քանի որ այդպես է ամբողջականությունը մեր չէ գնա խախտել, ուրեմն Ֆրանսիայի պետությունը նաև այդ հարցը ունի կարգադրելիք, երկրորդ գա նաև մյուս հարցը, այսինքն ինքնորոշման իրավունքը յուրաքանչյուր կահույքներու կամ ժողովուրդներու և այլն և ասկերությունը դա։ Ադիկա շատ կարևոր է, և ընդհանրապես պետությունները շատ անգամ ավելի կտեղվին դեպի ուրեմն ամբողջական դարասկային ամբողջականությունը բահել, որպեսզի հարց չծագի, ամենտեղ այդպես է արդեն, այդ կա ուրեմն, ադիկա շատ կարևոր հարց է, որ մինչև այսօր լուզումը չեն կրած, իսկ Ֆրանսիան անշուշտ ինքը հակառակորդի որ բարյացակամություն կա մեր ժողովրդին, մեզի նկատմամբ, ինչու որովհետև քրիստոնյա ժողովուրդ է, որովհետև քաղաքակրթված, որովհետև Ֆրանսիան և հայերը ուրեմն ունին ուրեմն տարերու ընթացքին հարաբերություններ, որոնք միշտ եղած են մտերիմ, չեմ, հաստատուն, գա այդ բանը, բայց և այնպես գա նաև ուրեմն Ֆրանսիայի ընտրերները և իրենց քաղաքականությունը, իրենց ռազմավարությունը։ Եվ ասբարակային մենք հակառակորդով որ ասենք իրենց, որ Ստալինը ուրեմն առած է իրապես աբորինի որոշումներ առած է, և բայց այդպես է հիմա, այդպես է, և ուրեմն մեր նախագահը, այսօր նախագահը, ինչպես նաև նախկին նախագահները նույն թվերության հարցով գտնվին, ինչպես ենք որպեսի կարգացրենք, ասիկա, այնքան ճիշտ է, որ երբ ուրեմն ասենք բան եղած է, ասենք հարաբերությունը ունեցած է Ղարաբաղի գարդը քաղաքներուն հետ, գիտեք, ստրակտուրա եղած է, պեկանված են Ֆրանսիայի ուրեմն կողմը, որովհետև ադիկա իրենց համար, իրենց աչքին աբորի պամն էր, ադիկա շատ կարևոր է, և կարծեմ թե մինչև այսօր որոշ չափով գաստ է Ֆրանսիայի քաղաքական վրա մեզ նկատմամբ, և նաև բաժանել մեկը դե Մինսկի խումբին ուրեմն ցախող գործունեության, ցախողը դեռ լավ կգտնամես էլ։ Պաշտոնական Փարիզը մեկ կողմէ Ադրբեջանին արբանյակներ կվաճարէ, իսկ մյուս կողմէ Արցախի մարդկային իրավունքներուն մասին կխոսի կամ գարքավիճակի հարց կարծարձէ։ Եթե Մինսկի խմբակի վերաշխուժացումը հայկական կողմի շահերենգը փխի, ըստ ցեզի Փարիզը Ֆրանսան գրնա այդ առումով կարևոր թեր ունենալ։ Ես կգարձեմ, որ ոչ, բարձ, կգարձեմ, որ ոչ, դախ եվ Ֆրանսա մինակը չէ, եթե արդենք Եվրոպա խորհրդի ամբողջականությունը 27 երկիրներ կան մեջը, և իրականչուր երկիր իր ընտրերները պիտի պաշտպանեն, չէ՞։
Գտնա Ֆրանսա շատ բարիելալ մեզի հետ, շատ բարիացակամելալ, շատ անդուրժողալ, ինչ որ գուզեք, բայց բինակը չէ չի գտնա որոշել, Մակրոնը ինչ որ գուզել է, չի գտնար որոշել, ինքը բինակը, ադիկա մեկ է։ Իսկ երկրորդ, Միսկի խմբակցության մեջ Ֆրանսան մեծ ինֆլուենս ունի, ամենան կարևորը որոնք են, նա Ռուսիան անշուշտ մեկ կողմեն, և մյուս կողմեն Ամերիկան, անոնք իրենց խաղերը ունին։ Երբեմն իրար ուրեմն բայկար գա, երբեմն ստորերյա միասակցություն մգա մեջը, որ բայց չի գիտեր, թե ինչ է հարցը խորքին մեջը։ Ուրեմն գալում թե Ֆրանսայի ասեցություն շատ չի գտնար մեզ լալ, գրնա անշուշտ դեղմը պանդերմենել, մեզի օգնել, բայց եթե երբեք ազերիները գուզեն զենք գուզեն կնել, պիտի կնել, և Ֆրանսան պիտի ձախ է, առանց հարցի, իրենց ընտրեն ատ գուզեն։ Այդպես ալ է, այդպես ինպես է, որ թուրքերը այսօր գձախեն և ուկրաինացիներուն, և նաև ռուսներուն, և ռուսները, այդպես է օրենքը, դժբախտաբար այդպես է, մենք մենք ժողովուրդ մենք, փոքր պամենք, չենք գնալ ազդել այդ վրա, պետք է ընդունել, որ մենք ալ եթե իրենց դեղը լայինք, ինչ պետք է լինի, չէ՞ դեր, գիտեմ, այդպես է, այդ պարադոքս գա, որ մենք չենք գնալ ու մենք կարգադրել։ Շատ լավ, հիմա այլ հարցումը։ Շատ համոզիչ չէ ասել անշուշտ, բայց ճշմարտաբար այդպես է։ Ինչպես գիտենք, լարված են սպիրկյան որոշ կառույցներու, որոնց մի հայտադիր գրասենյակներ անցնախումբերը և Հայաստանի գործող իշխանություններուն հարաբերությունները։ Այս երբևէր բաժանումին ինչ քննադական գուտակ նկատի ունենալ, որ նույնիսկ վերջերս Եվրոպաբնակ երկու հայտարարի գործիչներու և երիտասարդիմը Հայաստան մուտքը արգելվեցավ։ Okay. Նախ եվրաշ հետևյալս է, որպեսի ընդդիրներ հասկնան, որ ես ուրեմն հայտարարի անձնախումբի գործունեությունը ես ուրեմն ցկեցի 2002-ին։ Այսինքն 2001-ին ընդունեցավ օրենքը Ֆրանսայի մեջ, ես նկատեցի, որ գործս կատարեցի։ Արդեն շատ հոգնած էի, պետք է ասեմ, որ ուրիշ հարցերու համար չէի գտնար, և պատճառը չէ, ադիկա չի նշանակել, որ ես մոդեն չէի դեվեր անշուշտ հատկոզը։ Մանավանդ, որ երկու տարի եղա, նաև ուրեմն Ֆրանսայի հայկական գազմագերպություններու համախորհրդին նախագահ եղա, ընտրեցին երկու տարի այդպես եղավ, ուրեմն մոդեն գհետևեի, անգի հետո է, որ եկան որպես նախագահ Արադ Օրանյանը, որ ազալայի ավերի պաշտպանողն էր, և Մուրադ Փափազյան, և հիմա գուկամ ձեր հարցումին, քանի որ Մուրադին մասին կխոսեք չէ անշուշտ, որովհետև ես հարաբերություն, մասնավոր հարաբերություններ չունիմ, ես անձնապես, կշարունակեք գործունեությունը հայտարարել անձնախումբը, կեշարեք, մեր երթալեն հետո, երբ կանի մոգի հանգարց կացին, կարձեմ թե կիշպը գահած հայտարարել անձնախումբի գործունեությունը, բայց և այնպես միշտ կա, և հատկապես ուրեմն այս վերջին տարիներու ընթացքին, Արցախի ուրեմն հարցը, Հայաստանի հարցը և ուրիշ հարցեր ուրեմն եկան, և ստիպեցի, որ մեր ընկերները, մեր բարեկամները նորեն աշխատին և թե ինչու համար այսքե երեք տարի, երբ ցույցեր եղան, թե մի վարչապետը և այլն, ինչեր եղան, որում մաս չէր կազմել Մուրադ Փափազյանը, մեղավոր չէ ադոր մեջը, ադիկա բադրվակ մենա ադիկա, խորքի մեջը ինքը չէ, որ թիրախավրված է, խորքի մեջը ավելի մեզ պամմգա, բայց եվ այնպես գուզեին օրինակ մարլը, օրինակելի պամմնը, որպեսի կանի որ ջրշում կար հավարապար դեղմը, պետք է որ օրենք մեկը պետք է որ բաջվեր, ադիկա եղավ բյուրոյի անդամը, իսկ մյուս Մասիս Աբրահամյանը, որ Հոլանդայի, որը բարեկամն է, որ լավ ճանաչում ես, հակառակը որ քիչը հերու մնացած եմ հայտարարի անձնախումբի գործունեության, ինք դա ուրեմն նաև ուրեմն չէ վաստակցած այդ ցույցերուն, ոչ այլ իր աղջիկ դերազմ չէ, եթե չեմ սխալվում։ Թե ինչու համար ուրեմն այստեղի պաշտոնական ուրեմն վարչապետը ինքնին հավանաբար ինքը որոշում արած է կամ առել դված է, բաջած է այդ երկու դեկա չեմ գիտեր, բայց եվ ամեն զգացեմ, որ անսապես ոչ միան սխալմ է, բայց պես հանցանք մեն ադիկա։ Եվ կոնտրպրոդուկտիվ, չեմ գիտեմ, ինչպես մի թարգմանեք, ադիկա ձեզ գծեք եմ, որովհետև
Այսինքն եթե գուզեր ուրեմն կարևորություն դալ գազմագերբությունը, ուրիշ ձև չէր կդարում դալ։ Հերոսացուց ի վերջո։ Մարդիրոսացուց դեղ դալ։ Անալ գա։ Ուրեմն սխալ բամներ, հա՞, սխալ որոշումներ ադիգա, եւ գազեմ թե բավական սուղի վճարի ադիգա։ Որովհետեւ ընդհանրապես ֆրանսացի երեսփոխանները պատգամավորները նկատեցին ադիգա որպես մեծ սխալ վարչապետին կողմը, անդարագույս։ Adică ce că vați ajuști, terterul merge. Păi bine, închide încă, adică. Vor ai pese, bet să halmele. Adică cine de șalea ghet, vor urmă, dar mi-am pamit de da, ca nimeni am ispit de vea, închide ce nu rămbi de vea tarnan. Gârna naiv, vacea bedă, gamastia, haiastă, nici aia vărăciună, pe ganela vor ușumă, e gârna murat pe pasienă, îi vezi naiv, masina, fără, vea tarnan la haiastă. Păi să halmele, adică. Paroiagan, e ca gân să met să halmele, ăstis. Շատ լավ, իսկ ավարտենք խոսելով ձեր վերջին խնդրության մասին։ Վերջերս հրադարագեցիք, գրեցիք, հրադարագեցիք ձեր, եթե չեմ սխալի, 6-րդ գիրքը։ Խոսինք այդ մասին, Le dictionnaire biographique. Arménien d'hier et d'aujourd'hui, c'est-à-dire chaque carrière. Երկու օր եք դեսակ, այդպես որ մյուս հրայրաչյան անունով իմ լավ ընկերներս մեկն է, ընկերջ է, բարեկամ մեր դարիները իվեր, միասին Նեղազենք Մխիթարյան վարժարանի աշակերտ, Նեղազենք նաև տասը ընկեր Դևեջյանի, տասը ընկեր ես Նեղազենք ինչպես նաև ինքը, և ուրեմն այդ սերունդն է, որ եկա մեջտեղ, և ինքը որպես արխիվներում մասնակետ, և ես որպես ասենք գործիչ կամ կրող և այլն, մոդեն ուզեցինք փոխանցել ինչ որ մենք գիտենք, այն քիչը որ գիտենք փոխանցենք կոնե ադիգա նոր սերունդներուն, աբակա սերունդներուն, որտեղ ընդհանրապես բացի ծիծի, որ երդասած սերունդը կամ անմշակը կամ անգիտակից պամենալ չէ, շատ մեծ պամը չգիտեր, գուզե պամենել, բայց պամը չգիտեր, որտեղ հայերը դալ չգիտեր, դուք մենձ է մինա եկինձի, մենք կանին պասարություններ եք ասպոր հայերը դալ գոխոսինք, մեր դու հայերը գոխոսվի օրինակ եմար, աղջիկս հայերեն գոխոսի միայն ինձ հետ, Ֆրանսա հայտ է, տորջիկս ալ միայն, բայց ադիկա շատ հազվակյուտ պանմեն է, բայց ուրեմն հրայրի և ես մենք միասին հայերեն գոխոսիք միայն, միայն հայերեն, ուրիշ լեզու չենք իրեր, որ Ֆրանսա հայ եղ այդ, և ուրեմն ասկե կանի մդարի նրաշ, կորզեր ունինք միասին, ամինի էտերնել, լեգան ֆիգուր, և որ մնալ ասկե հիկ տարի առաջ, կովսը գավսելով, որ ինձին այ առա ասավ, լավ գլա, որ ընդհանրացնենք հարցը, և այդ պարարալ մգազմեք, ինչ կսես տուն, որպես հրադարագիչ չկարի, որ ես հրադարագիչ չվեմ, սճանտիվիկ պաներով գսպավիմ, բայց այս անգամ ես ասի, որ օքե հապասայն եմ, և սկանք աշխատանքը, հինգ տարի կամ վեց տարի շարունակ, ամեն օր գիշեր ցերեք աշխատեցանք, բրբդեցինք և այլն, առանց վճարումի անշուշտ, թե ուր երտանք չենք իրեր, բայց ըրինք այդ կորձը, և ուրեմն հավակեցինք սկիզբեն 1000 գերսակրություններ, այդ 1000-ը չէր պատվեր, եղավ 1500, վեզիր եղավ 2000, իվեր շող կարողացանք ասկե մեկ ու գես դարի առաջ հավակել 3200 գերսակրական նկարներով անշուշտ, և ֆրանսերեն գրված, և ամեն ժողերի շուրջ, գենտանի կամ մահացած, ես ալգպավե ասի, որ բատվեք միայն մահացած մարդիկը, բեք նաև պետք է որ չվորնանք, անոնք որոնք տեր գաշխադին և տեր գան մեջտեղը, դուրին պամը չեր, որտեղ մորացումներ կան հավարապար, պացտողումներ կան, սրպակրերի պանմը պետք ավելցրենք ուրիշներ, և պիտի ավելցրենք, որտեղ ուրիշ էդիսիոն մնա պիտի դրենք հավարապար մոդորեն, արդեն սկսանք կորձը, և եղավ և 3200 անգերսակրական, գրնայինք 50,000 ալտներ այս մեջը, գա, և ընդրեցինք այդիկա, և կիրկը ասկե մեկ տարի աչ լույս տեսավ, և շատ մեծ հաջողություն գտավ, շատ լավ ընդունվեցավ կիրկը, նաև կնատոտություններ եղան անշուշտ, որովհետև մորացումներ կային և այլն, բայց ասենք որ մի դինենք նորեն, և գազեն բայց կոզը շատ կարևոր է, չի կար, և ես բերի Հայաստան, նվիրեցի այս կիրկը կրատարաններուն, ասկային կրատարաններ, երեք օրինակ տվի, Ավելիք Իսահակյան կրատարանին տվի նաև օրինակներ, արխիվներուն նաև տվի օրինակներ, չզյալ ուրիշ տրուն այսպես,
Vorbesi գիտեն որ գա այդպես բամբը եւ ոմանք գուզեն որ թարգմանեն այս գիրքը անգլերեն եւ հայերեն։ Եվ ընթացքի մեջ ալի ասի գա։ Շատ լավ, Արա Գրիգորյան, շնորհակալություն մեր հավերին դարձելու համար։ Հաշվում ես։